Մահվա ելքով վրա էր Հյուսիսային ավտոկայանի դիմաց 3-3-ոյան 19-ի սահմաններում Երևան-Սևան ավտոճանապարհին Նորհաշնի 26-ամյա բնակիչը ՎԱԶ 21-703-ով վրա էր թիրը ենթարկել փողոցն անթույլատրելի հատվածով անցնող հետիոտնին։ Մոտ 40 տարեկան տղամարդը տեղում մահացել է։ Վարորդը պատմում է, թե վրա էր ինչպես է տեղ ունեցել։ Ինքը որտեղից էր անցնում։ Այն դուտ։ Այս մայթից անցնում էր ընդդեմ։ Չթույլատրելի տեղով անցնում էր։ Հա։ Ուշ նկատեցիր։ Դեմից մեքենան փախցրեց, ես էլ տեսանդաշ չունեի, որ փախցի։ Հա։ Իս խմածել էր ինքը, ոդի վրա չէր կարում կայնել, ինքը իրան գցեց ավտոյի տակ։ Իդեպ վերջին շրջանում հաճախակիացել են հետիոտների մեղքով վրա էր թերը, որոնց թվում մեծ թիվ են կազմում մահերը։ Դժբախտ պատահարներից ողբերգական դեպքերից խուսափելու համար հետիոտները պետք է անցնեն միայն անցումներով։ Հակառակ դեպքում նրանք վտանգում են ոչ միայն իրենց, այլև վարորդների կյանքը։ Իսկ Հյուսիսային ավտոկայանի մոտ տեղ ունեցած վրայերթից մոտ 2 ժամ անց, երբ ոստիկանության աշխատակիցները ավտոմեքենան էին տեղափոխում, հենց նույն վայրում վթար է տեղ ունեցել։ Infiniti-ի վարորդը, չնկատելով ոստիկանական լուսային ազդանշանները, բախվել է նախ ճանապարհային ոստիկանության հաշվեկշռում գրանցված Toyota-ին, այնուհետև ոստիկանական Willys-ին։ Բարեբախտաբար զոհեր եւ վիրավորներ չկան։ Ազնիվ Կարապետյան, Գագիկ Շամչյան, Կարեն Թադևոսյան, այսօր